Նախագծի բովանդակության կառավարում, դաս 2, բովանդակության կառավարման պլանավորում։ Նախագծի կառավարման դասական եռանկյունի հիմքում ընկած է նախագծի բովանդակությունը։ Բովանդակության մասին խոսելիս տարբերում ենք արդյունքի բովանդակություն և նախագծի բովանդակություն։ Արդյունքի արտադրանքի ծառայության բովանդակությունը դա արդյունքը բնութագրող հատկություններն են և դրանց ֆունկցիաները։ Նախագծի բովանդակությունը դա այն աշխատանքներն են, որոնք անհրաժեշտ է իրականացնել տվյալ հատկություններով արդյունք ստանալու համար։ Մենք ներկայացնելու ենք նախագծի բովանդակության կառավարման գործընթացները։ Բովանդակության կառավարումը ընդգրկում է միայն այն գործընթացները, որոնք ապահովում են նախագիծը հաջող ավարտելու համար անհրաժեշտ աշխատանքների ներառումը։ Այլ կերպ ասած, բովանդակության կառավարումը դա այն բոլոր գործընթացներն են, որոնց շնորհիվ սահմանվում և հսկվում է այն ամենը, ինչը ներառված է և ներառված չէ նախագծում։ Մենք արդեն նշել էինք, որ նախագծի բովանդակության կառավարման ոլորտը ներառում է 6 գործընթացներ, որոնցից 4-ը ներառված են պլանավորման գործընթացների խմբում և 2-ը մշտադիտարկման և հսկման գործընթացների խմբում։ Այսօր խոսելու ենք դրանցից առաջինի մասին, որն է բովանդակության կառավարման պլանի մշակումը։ Գործընթացը ներկայացնելիս կանդրադառնանք այն փաստաթղթերին, որոնք պետք է ուսումնասիրվեն գործընթացը սկսելիս, այն գործիքներին և մեթոդներին, որոնք կիրառվում են գործընթացը իրականացնելիս և այն արդյունքներին, որոնք ստացվում են գործընթացի վերջում։ Բովանդակության կառավարման պլանի մշակման գործընթացը մի գործընթաց է, որի արդյունքում ստեղծվում է մի փաստաթուղթ, որը կոչվում է բովանդակության կառավարման պլան։ Այս փաստաթուղթը սահմանում է, թե ինչպես է որոշվելու, վավերացվելու և հսկվելու նախագծի բովանդակությունը։ Բովանդակության կառավարման պլանը պլանավորման գործիք է, որը նկարագրում է, թե ինչպես է նախագծային թիմը ձևակերպելու նախագծի բովանդակությունը, ինչպես է մշակվելու նախագծի բովանդակության մանրամասն նկարագրությունը։ Նկարագրում է նաև աշխատանքների բաշխման կառուցվածքի մշակման մեթոդները, ինչպես նաև նախագծի բովանդակության հսկման մեթոդները։ Բովանդակության կառավարման պլանի մշակման գործընթացը ուղղորդում է, թե ինչպես է կառավարվելու նախագծի բովանդակությունը ծրագրի ամբողջ ընթացքում։ Նախորդ դասին նշել էինք, որ յուրաքանչյուր գործընթացի մասին խոսելիս բացահայտելու ենք դրա էությունը, խոսելու ենք այն մասին, թե ինչ է անհրաժեշտ գործընթացը սկսելու համար, ինչ գործիքներ և մեթոդներ են կիրառվում
գործընթացը իրականացնելիս և ինչ ենք ստանում գործընթացի արդյունքում։ Բովանդակության կառավարման պլանի մշակումը սկսվում է մի շարք նախագծային փաստաթղթերում պարունակվող տեղեկատվության վերլուծությամբ, որոնք են այդ փաստաթղթերը, թվարկենք դրանք։ Դա նախագծի կանոնադրությունն է, նախագծի կառավարման պլանը, կազմակերպչական գործընթացի ակտիվները, ձեռնարկության միջավայրի գործոնները։ Նախագծի կանոնադրությունը մի փաստաթուղթ է, որտեղ ընդհանրացված ներկայացված են ենթադրությունները, սահմանափակումները և պահանջները նախագծին վերաբերող։ Դա նախագիծը պաշտոնապես հաստատող փաստաթուղթ է։ Նախագծի կառավարման պլանը ուղղորդում է, թե ինչպես պետք է իրականացվի, հսկվի և ավարտվի նախագիծը։ Բովանդակության կառավարման պլանի մշակման ընթացքում նախագծի կառավարման պլանի տեղեկատվությունը ուսումնասիրելիս անդրադառնում են այնպիսի բաժիններին, ինչպիսիքն են որակի կառավարման պլանը, նախագծի կյանքի շրջանի նկարագրությունը, նախագծի իրականացման մոտեցումները։ Կազմակերպչական գործընթացի ակտիվները թույլ են տալիս ծանոթանալու ընկերությունում գործող ֆորմալ և ոչ ֆորմալ կանոններին, բովանդակության պլանավորման գործունեությունը կարգավորող կանոնակարգերին, նախորդ նախագծերի մասին պատմական տեղեկատվությանը։ Ձեռնարկության միջավայրի գործոնները փաստաթուղթը նկարագրում է, թե ինչպիսի մշակույթ, ենթակառուցվածք և օգտագործվող գործիքներ ունի տվյալ ձեռնարկությունը, ինչպես նաև նկարագրում է մարդկային ռեսուրսները, անձնակազմի նկատմամբ քաղաքականությունը և իրավիճակը շուկայում։ Անդրադառնանք նորից գործընթացի կառուցվածքային սխեմային։ Մենք արդեն ներկայացրեցինք, թե ինչ է անհրաժեշտ բովանդակության կառավարման պլանի մշակման գործընթացը սկսելու համար։ Հիմա եկեք դիտենք, թե ինչ գործիքներ և տեխնոլոգիաներ են անհրաժեշտ գործընթացը իրականացնելու համար։ Բովանդակության կառավարման պլանի մշակման համար կարող են կիրառվել հետևյալ գործիքներն ու մեթոդները. փորձագիտական գնահատում, տվյալների վերլուծություն և հանդիպումներ։ Փորձագիտական գնահատման ժամանակ գնահատվում է, թե ինչպես էր բովանդակության կառավարումը իրականացվել նմանատիպ նախագծերում։ Տվյալների վերլուծության ընթացքում ուսումնասիրվում և առաջարկվում են պահանջների հավաքագրման, բովանդակության ձևավորման, վավերացման և հսկման տարբեր ուղիները։ Պլանի մշակման համար կարող են լայնորեն կիրառվել հանդիպումները, որոնցում կարող են ներառվել սպոնսորները, նախագծի ղեկավարը, թիմի անդամները և առանձին շահագիծները։ Հետևելով գործընթացի կառուցվածքային սխեմային, եկեք տեսնենք, թե ինչ ենք մենք ստանում այս գործընթացի ավարտին։ Գործընթացը ավարտելու արդյունքում ստանում ենք երկու փաստաթուղթ՝ բովանդակության կառավարման պլան և պահանջների կառավարման պլան։ Բովանդակության կառավարման պլանը նախագծի կառավարման պլանի բաղկացուցիչ մաս է,
որը նկարագրում է, թե ինչպես է սահմանվելու, մշակվելու, մշտադիտարկվելու, վերահսկվելու և վավերացվելու բովանդակությունը։ Պահանջների կառավարման պլանը նույնպես հանդիսանում է կառավարման պլանի բաղադրիչ մաս, որը նկարագրում է, թե ինչպես են վերլուծվելու, փաստաթղթավորվելու և կառավարվելու նախագծի և արտադրանքի պահանջները։ Այսքանը բովանդակության կառավարման պլանի մշակման գործընթացի մասին։ Մյուս դասին կխոսենք մյուս գործընթացի մասին, որն է պահանջների հավաքագրումը։ Շնորհակալություն տեսահոլովակը դիտելու համար։